Բարի այս պարտության հետևանքները քննարկում են բոլորը, բացի իրական պատասխանատուներից։ Պետական պաշտոնյաները պետք է քննարկեին, ազգի ավականին պետք է քննարկեր, բայց քննարկում են բոլորը, բացի պատասխանատուներից ու հարցից իրապես հասկացողներից։ Ես էլ իմ կարծիքն ասեմ։ Երկար խոսակցությունը չգիտեմ կստացվի թե չէ։ Ես ինձ իրավունք եմ վերապահելու խոսել, իրավունք եմ վերապահում խոսել ամեն ինչի մասին, որովհետև այսօր այդ պահն է։ Սկսեմ ձախ կողմի այս պլակատից Վերսյան նոր ընկերին Աննա Բագրատունի Կոստանդինին։ Այսքան ուրախ դեռ ոչ մի ազգ չէր կործանվել։ Շատ խորը էպիկական պատկեր է։ Մի լակոտ գործակալ կործանեց մեզ, ու մենք չենք հասկանում, թե ինչա տեղի ունեցել։ Վազգեն Մանուկյանն է փորձում դիմադրել, կողքի ձեռառնողների բանակն արդեն այնքան է, որ զավեշտի է վերածվել այս ամեն ինչ։ Ով որ փորձում է եղածը գոնե հասկանալ, գոնե դիմադրել, ձեռ են առնում։ Ազգի տականքը դարձել է, շարունակում է այն ինչ որ արեց Նիկոլն իր հանցագործ խմբակով։ Նու խմբակ էր սկզբից, հիմա խմբակ չի, դա ազգի 20%-ն։ Բուտաֆորիկ պետություն էր, բայց իրական ահռելի արյան բուղավերումներով վերացավ։ Իսկ ես խոսելու եմ նաև այս մասին։ Աշխարհ քաղաքականությունը ամեն պետության վարկով է կերտվում, ոչ միայն գերուժերի ցանկությամբ։ Հայությունը սա չի հասկանում։ Հայությանը թվում է, թե իր բոլոր հարցերը լուծում են ռուսները։ Ոչ մի ազգ, որտեղ ազգի մի քանի տգետներ այս ազգին ներշնչել են, թե ռուսն է մեր բոլոր դժբախտությունների հիմքը։ Թուրքը չի, հայի դեգեներատը չի, ռուսն է։ Ու այսօր էլ այս սարսափելի պարտությունը բոլորիս աչքի առաջ կատարվեց, չենք հասկանում ինչա կատարվել։ Դա 19 թվականի դեկտեմբերի 21-ի իմ գրառումն է։ Այս քնձռոտ վիճակում ռուսին որպես ռեգիոնալ ռազմաքաղաքական կոնցեպտուալ գործոնի դեմ լինելը նշանակում է առնվազն տարածական մտածելակերպից զուրկ լինել, քարտեզ ու գլոբուս տեսակ չլինել, թուրքից ու թուրանից անտեղյակ լինել, ով էշ ես փալան ու եղունգով գլուխդ քորելով էշի վրա նստած լինել։ Իսկ եթե լուրջ, ապա քաղաքականապես բացարձակ կույր ու ապուշ կամ էլ բացահայտ գործակալ։ Երկու տարվա գրառում։ Թքեցին վրան, ոչ մեկ ուշադրություն չդարձեց։ Այսօր պարտությունից հետո այս թուրանը հայ կույրերը չեն տեսնում, քաղաքագետ կույրերը չեն տեսնում, որ այս process-ն է գնում, որ ահավոր հզորացած Թուրքիայի հետ գործ ունենք, որ արդեն տանդեմ է դարձել Ադրբեջանի։ Միջին շարքի այս նկարներ Հայաստան Ղարաբաղով, միջին նկարն է հիմա, այս ստորակետի չափ մնացած Ղարաբաղով, Մեղրի արդեն նշմարվելիք զիջմամբ, ներքևում մենք Իրանի հետ սահման չունենք։ Աջ կողմում էլ է թուրքերի նկարած այս նկարն է, որտեղ Հայաստանը մի փոքր բան է, վիլայեթ է, Սևանի կեսն էլ իրանցն է արդեն, ծերուկությունիք չկա։ Ես չեմ հասկանում, ոնց են հայերը աշխարհքաղաքականության մասին խոսում, առանց քարտեզին նայելու։ Աշխարհի, ինչպես նաև ցանկացած երկրի խնդիրներից խոսելիս գլոբուսը դիմացը կամ մտքում ունենալը պարտադիր պայման է։ Բայց հայի ոչ մեկի մտքով չի անցնում մտքում դա ունենալ։ Թքած ունեն, ինչ որ դեգեներատ ռուսին է մեղադրում, մենք անելիք չունենք։ Մենք ոնց կարանք ռուսի դեմ գնանք։ Ռուսն ուզեց տվեց։ Սա ռուսն արել։
ու հիմա այս պայմաններում, որ արդեն դրված է Հայաստանի կործանման, վերջնական կործանման խնդիրը, նորից կան նույն կերպ մտածող դեգեներատներ, որոնք հայերին ներշնչում են, այ մարդ դու անելիք չունես, սաղ ռուսնա տվեց վերջ, այս սաղ ռուսնա անում, Նիկոլ ինչ կապ ունի, Նիկոլը հա մի քիչ վատ էր էլի դավաճանեց մի քիչ էլի, բայց որ ռուսը ուզենար չէր տա։ Ոչ մեկի մտքով չի անցնում, որ թուրքը դարել է աշխարհակալ արդեն։ Թուրքը թքած ունի Ամերիկայի վրա։ Ռուսաստանն է ուզում գրավի։ Դրա համար, երբ որ Մակրոնը ամսի 10-ին հոկտեմբերի զանգում էր Նիկոլին, թե լսեք, ուզում ես միջամտենք մի բան անենք։ Նիկոլն ընդհանրեն ասաց, ես չեմ ուզում։ Ամսի 20-ին արդեն Պուտինն ասեց, լսի, կանգնացնենք այս պատերազմը։ Համանախագահ երկու երկրների անուն են տալիս։ Նիկոլն ասեց, ես չեմ ուզում։ Ամերիկացիներից ոչ մի ձայն չեղավ։ Երեք համանախագահներ էին՝ Ամերիկա, Ֆրանսիա, Ռուսաստան։ Ամերիկան ձայն չհանեց, Մակրոնը մի թեթև ճստաց, Պուտինն էլ ապշած սպասում էր, թե ինչ տեղի կունենա։ Տեղի ունեցավ այն, որ Նիկոլը կարողացավ իր կնոջ միջոցով, դավաճանների միջոցով եւ հայ սպայակույտի միջոցով, որը բացարձակապես սպա չէր, այդ քնձռոտների կույտ էր, վերեց Շուշին տվեց, ռուսները հասկացան, որ Հայաստանի հարց այլևս գոյություն չունի, գոյություն ունի Թուրանի հարց։ Եթե ինքը լրիվ զիջի, վաղը Ռուսաստանն է կանգնելու թուրքական բայրակթարների հարվածների։ Ես չգիտեմ ոնց եղավ այդ խոսակցությունը Պուտինի եւ Ալիևի միջով, երբ որ ամսինին կանգնեցրեցին, ես մի գրառում ունեմ։ Հոկտեմբերի սկզբերն էր, կարող եմ գտնել դնել այդ գրառումը, որտեղ ես հեգնական տոնով ներկայացնում եմ, թե ոնց է Ալիևը զանգում Պուտինին, հա, ինչ վիճակ է, ռուսերեն խոսում է, ինչ անենք։ Այն ժամանակ նոյեմբերի 9-ին վիճակն այսպիսին էր։ Պատերազմը հրահրել էր Էրդողանը, որը ինքը Թուրանի կառավարիչն էր։ Նաև բայրակթարները փորձարկելու խնդրեմ ուներ ու աշխարհին ցույց տալու համար, որ ես ինչ ուզեմ կանեմ, բոլոր հարևաններիս հետ կռված եմ։ Ես Օսմանյան կայսրությունն եմ վերականգնում արդեն Ռուսաստանի տարածքներով։ Պատերազմը հրահրել է Էրդողանը, որովհետև Ալիևը սպասում էր, որ Հայաստանը դատարկվում է, կամ ինքը զինվում էր, սպասում էր այսօրվան, բայց ինքը պետք չէ իրան պատերազմ։ Երբ որ ինքը մտավ պատերազմ, ֆոսֆորական ռումբերն էլ արդեն գցեց ու արդեն պատերազմի հանցագործի պիտակի խնդրեմ կար, երևի այդ պայմանը օգտագործելով Պուտինն ասել է, լսի, եթե դու շարունակես, ես քեզ կհանեմ պատերազմի հանցագործ։ Ու այդտեղ շեղում առաջացավ Էրդողանի եւ Ալիևի միջեւ։ Ալիևը մի կերպ համաձայնվել էր, որպեսզի ռուսները ներկայանան որպես խաղաղապահ ուժ, կանգնեցնեն պատերազմը։ Ամսի 9-ին Նիկոլին արդեն չի հարցրել Պուտինը, թե Նիկոլ կանգնացնեմ։ Պուտինը ասել է, ես եմ որոշում, կանգնացնում եմ։ Բայց արդեն ամեն ինչ ուշ էր։ Արդեն ամեն ինչ տրված էր։ Ու այս արհեստական կառույցի մեջ, տեսնում եք, այս ստորակետի մեջ ռուսական բազա է հայտնվել։ Հարց հայ հանճարեղներին, որոնք ասում են, թե Պուտինը ուժեղացրեց իր դիրքերը Կովկասում, նա հիմա երկու ռազմաբազա ունի, Սյուրիքում էլ Մեղրիում էլ կտեղադրի ռազմաբազան, Կովկասը վերցրեց Պուտինը։ Այդ գույրերին հիշեցնեմ, որ իր ռազմաբազաներ գնալու ճանապարհ Պուտինը չունի։ Ցամաքային չունի, օդայինն էլ ցանկացած պահի կվերջանա, որովհետև հիմա գալիս է Պարսկաստանի սահմանը։ Պարսկաստանի տարածքով է գալիս, Կասպից ծովի այն կողմով գալիս է, Պարսկաստանով մտնում է Հայաստան։ Այդ ձևով էր ինքը բերում զենքը Հայաստան։ Իսկ թե ոնց է ինքը Ղարաբաղում իր զորքերին ապահովելու, դա հələ ինքը չի մտածել։ Ինքը մի կերպ խցկվել է այնտեղ, որպեսզի կարողանա կանգնացնել Թուրանական process։ Այսինքն տեղի ունեցել շատ լուրջ բան։ Համանախագահները, երբ որ կային 3 համանախագահները, նրանք լուծում էին հայ-ադրբեջանական կոնֆլիկտը։ Սպասարկում էին այդ կոնֆլիկտը։ Ղարաբաղի հարցի շուրջն էր։ Այս պատերազմով
վերացավ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը եւ ներս հրապարակ մտավ ռուս-թուրքական կոնֆլիկտը, որի անունն է Թուրան։ Այսքան բանը հայտագետները վերջապես պետք է հասկանան, վերջացած է հայ-ադրբեջանական, հայ-թուրքական կոնֆլիկտը, մնացածն արդեն թուրքերն են որոշելու։ Սա վերջին անգամն էր, որ ռուսը կարողացավ մի կերպ միջամտի ու կանգնեցնի սպանդը հայերի։ Հաջորդ քայլով խոսակցությունը թուրքերի մեր հետ է լինելու, խոսակցություն էլ չի լինելու։ Իրանք ուղղակի առնելու են հայկական տները կոպեկով, ժամանակ առ ժամանակ էլ սպանդի ենթարկելով հայերին, որովհետև հայ երևելիները այսքան ժամանակ չձևակերպեցին գենոցիդները Թուրքիայում եւ Ադրբեջանում։ Աշխարհին չներկայացրեցին գենոցիդը։ Հրեաներին չներկայացրեցին 100 տարի տևող գենոցիդը։ Հրեաներին կոտորելա Հիտլերը 33 թվականից մինչև 43-44, 10 տարի։ Հայերին արդեն 2 դար կոտորում են թուրքերը, հայերը չեն կարողանում այդ հարցը ձևակերպեն։ Աշխարհին ներկայացնել։ Ցիվիլ աշխարհ էր, կհասկանար, եթե ձևակերպողներ լինեն։ Բայց հայ քաղաքական մտքի տնօրեն դարձան հայ թաղային լակոտները, դոդերը, լֆիկները, նեմեց ռուբոները։ Ակադեմիան լռեց։ Դոկտորները լռեցին։ Շանթը որոշեց հայ աշխարհ քաղաքականությունը իշ դեգեներատալով, սենց խելագարի պես նայելով։ Ռուստասաղ մեղավորը։ Մենք չկանք, մենք ով ենք որ։ Դուք թույլ տվեցիք, հայ ժողովուրդ, ձեզ էշի տեղ դրած թույլ տվեցիք, որ շանթը ձեր աշխարհ քաղաքականությունը որոշի։ Սա ես գրել էի ստորագրությունից նախորդ օր ամսի 8-ին։ Կկարդամ կետարկետ, տեսեք ինչա տեղի ունեցել, ինչ պետք է տեղի ունենար, տեղի չունեցա, որովհետև Պուտինը չթողեց, որ թուղթ ստորագրվի։ Եղել է հայտարարություն։ Եթե թուղթը ստորագրվեր, այդ թուղթն ելնելու էր ոչ թե Հայաստանի դեմ, Հայաստան գոյություն չունի, այլ Ռուսաստանի դեմ էր լինել։ Համար թվարկել եմ այդ կետերը։ Եթե ստորագրվեր նման թուղթ, Նիկոլը վավերացնելու է, որ պայմանագրով ու զիջելով ամեն հարցում Միացյալ Թուրքերին հայերը գենոցիդի հարցը հանում են օրակարգից, այն այլևս գոյություն չունի։ Դառնում թուրքական ներքին հարց։ Ոնց որ քրդերին են իրանք կոտորում իրանց տարածքում, բայց այդ աշճանի չէ, որտեղ քրդերը զինված են, դիմադրում են։ Հայերը ոչխարի պես են գնում են, կոկորտները դեմ են անում, նրանք էլ մորթում են։ Սաֆարովի դեպքը կար, չկարողացանք աշխարհին ներկայացնել, իրենց չունեցած խոջալուն ներկայացրեցին։ Երկրորդ օրակարգից հանում է նաև հենց Ադրբեջանի կողմից իրագործած 100 տարի տևող եւ հիմա էլ շարունակվող արդեն թուրքական գենոցիդին համարժեք ադրբեջանական գենոցիդը մեր դեմ, սկսած Շուշիի կոտորածից, Նուխիից, Սումգայիթ, Բաքու, հիմա էլ արդեն ֆոսֆորական ռումբերով մեր բնաջնջմանը բուն Հայաստանի տարածքներում։ Առանց որևէ նախապայմանի ստորագրելով կապիտուլյացիոն թուղթը Ալիևի, ինչպես նաև Էրդողանի հրեաների վրայից հանում է պատերազմի հանցագործներ լինելու մեղքերը։ Այո, Ալիևը պատերազմի հանցագործ էր։ Այս ընթացքում ոչ մի հայ հարցը չբարձրացրեց որպես պատերազմի հանցագործություն, ֆոսֆորական ռումբ նետելը պատերազմի հանցագործություն է։ Բայրակտարներով 3 զինվորին խփելն արդեն պատերազմի հանցագործություն է։ Չորս Ադրբեջանին է հանձնում Ղարաբաղը։ Համարեք հանձնած, կտեսնեք վաղը։ Մենք դնում է Սյունիք Ադրբեջանին զիջելու բոլոր հիմնակարերը։ Մեղրու Միջանցքով կամ էլ հետագայում ամբողջ Սյունիքի զիջման բացում է Թուրանի կերտման ճանապարհը եւ դրանով իսկ Կասպից ծովը հայտարարում է թուրքական։ Մի նիկոլ։ Եվ մասնակի նաև նատոական վերահսկման ծով Ռուսաստանի եւ Իրանի դեմ։ Այնտեղ կան Ղազախստանը, Թուրքմենստանը, Ադրբեջանը, 3 երկրներ, 5 երկիր է ծովափ ունի Կասպից ծովում, Առափնյային, մեկ էլ Իրանն ու Ռուսաստանը։ Եթե 3 թուրքական երկրները հիմա էլ ստանում են թուրքական ներկայությունը Մեղրի միջանցքով, վերջ ռուսական դիմադրության սահմանը թուրքերի դեմ գնում է հասնում է Աստրախան։ Նույն կետով Հայաստանն է զրկվում իր միակ ոչ թշնամական հարևանից Իրանից եւ դրանով իսկ գծվում մեր հայկագործանման
ճանապարհային քարտեզն նաև միացնում է այդ process-ի հետ հաշվարկի ժամանակ։ 8-րդ Իրանին եւ Վրաստանին հնարավորություն է տալիս թույլատնել լարվածությունը թուրքերի եւ ազերների հետ հարաբերություններում, քանի որ Թուրանն արդեն բացարձակապես միայն Հայաստանի վրայով է կառուցվել։ Առաջ մի թեթև կասկած կար, որ կարող է Մարնեուլիի վրայով էլ այդ Թուրանը տեղի ունենա, Ատրպատականի ազերների վրայով էլ տեղի ունենա։ Հիմա Հայաստանը կա, Իրանն էլ, Վրաստանն էլ, ամեն ինչ կան, որ ամբողջ Հայաստանն իր ողջ ծավալով դառնա Թուրան։ Դա իրենց ձեռնտու է։ Իրանք դառնում են արդեն թուրքական դաշնակիցներ։ Այս պարտությամբ մենք զրկվեցինք հարևաններից, որովհետև տեսան պետություն գոյություն չունի, մտածող մարդը չկա։ Ռուսաստանին դուրս է շպրտում ռեգիոնից եւ ազդարարում մի Նիկոլ, որ գոնե Հայաստանի մասով այն այլևս զուտ թուրքական է։ Ու կտեսնեք դա կլինի, որովհետև Ռուսաստանը չի կարող պահել բազա, միտեղ որտեղ ինքը մուտք չունի, ֆիզիկական մուտք չունի։ Աշխարհ քաղաքականությունը ֆիզիկական process է, խոսալու վրա չի։ Պետք է կարողանաս այդ բազան մտնես, այդ բազայի զենքը բերես, այդ բազայում դու կարողանաս բազայով գործ անել ռեգիոնում։ Եթե դու չես կարողանում մուտք գործել բազա, ռեգիոնում անելուք չունես։ 10 հայտարարում է, որ Ռուսաստանը որպես նույնիսկ ռեգիոնալ գերտերություն այլևս գոյություն չունի։ Հայաստան մի հատ էլ դուրսում բազանին, մեկ էլ Կիրգիզիայում կարծեմ Ռուսաստանն ունի բազա, կարող է Տաջիկստանում կա, չգիտեմ։ Իսկ սա հիմնական թեժկետի բազա էր հայաստանյան ռուսական բազան, որով ինքը համ թուրքերի վրա էր իր ազդեցությունը ունենում, այլ ամբողջ մերձավոր արևելյան ռեգիոնում։ Հիմա ինքը հետ քշվեց մինչև հյուսիսային Կովկաս։ 11 միացնում է Ռուսաստանից եւ Հայաստանից եւ Ղարաբաղից ռուսական ռազմաբազաների դուրսբերման հետ հաշվարկի ժամանակ։ 12 ֆիքսում է, որ ինքը բոլոր ժամանակների մեծագույն թալյատն է հայության հանդեպ, որը օրը ցերեկով անարգել հենց միլիոնավոր հայերի աչքի առջև ոչնչացեց ոչ միայն հայոց պետականությունը, այլև բազմադարյան ազգը։ Իրար ուտում ենք։ Ազգը միայն տենց նորթելով չի, իրար հոշոտելով էլ։ 13 ֆիքսում է, որ Թուրանի կերտմամբ ինքը մեծագույն թուրքանպաստ գործիչն է, որն արել է այն, ինչ չի արել ոչ մի թուրք սկսած Օսմանից։ 14 ֆիքսում է, որ ինքը ճանապարհ է բացում Ռուսաստանի կործանմանը այլ ազգերի մասնակցության համար էլ, որովհետև թուրանական ծավալումը ժամանակի մեջ է ընթանալու եւ մյուսները եւս դեռ ժամանակ ունեն միանալու Ռուսաստանի մարմնի մասնատմանը։ 15 նախադրյալներ է ստեղծում, որպեսզի ներռուսական թուրք հրեական օլիգարխիան միավորված եւ նոր խապկամքով հանդես գա ռուս ազգի դեմ, թե թուրքն ու ռուսն արդեն բարեկամներ են եւ միասին են դիմադրելու արևմուտքին։ Դրանով իսկ ռուսների թմրեցումը կշարունակվի մինչև իրենց վերջնական կործանումը ևս։ 16 ինչու է թուղթը ստորագրվում Մոսկվայում։ Պուտինը հասկացել է, որ հայերի հետ ոչ մի հույսեր կապել չի կարելի, որ մենք ընդունակ չենք պետության եւ հույս ունի, որ մասնակցելով թղթի կերտմանը ինքը կարող է մեղմել Ռուսաստանին առնչվող կետերը եւ ժամանակ շահել թուրանական ագրեսիայի դեմ։ Էս իմ խոսքից հայ դեգեներատները կասեն, հələ տեսեք Հայաստանին թողած Ռուսաստանի դարդն է լացում։ Ոչ, ապուշներ։ Ես քննարկում եմ, որ մենք մեր քաղաքական կշռով զրոյամերձ լինելով, իսկ հիմա արդեն բացարձակ զրո, ինչ մեծ process էր արանքում ընթանում, որը տեղի ունեցավ եւ որի արդյունքում մենք զրոյամերձից դառնանք զրո։ Այս որ ես գրել էի, հարց եղավ, արդյոք ռուսն այդքան միամիտ է։ Ես էլ պատասխանում եմ։ Միամիտ չլներ սովետը չէր կործանվի, երկրի հարստությունը հրեաներին ու թուրքերին չէր անցնի, սովետական Հայաստանն ու մյուսներին չէր շենացնի ու նվիրի, չէր թողնի, որ Նիկոլը Թուրան սարքի, չէր նայի, թե թուրքը ոնց է բայրակտար սարքում իրենից առաջ անցնում, իր խփնված ինքնաթիռին, օդաչուին ու դեսպանին տեր կլիներ, Թուրքիայում ձրի ատոմակայան ու Սևսովյա դատարկ գազամուղ չէր կառուցի, Ադրբեջանին չէր զինի իր իսկ դեմ թուրքերի հաստրած 1000 ապտակին գոնե մեկով կպատասխանի։ Եթե դուք նայեք ռուս-թուրքական հարաբերությունները վերջի 20 տարում, դրանք լրիվ փոխված են։ Առաջի պատերազմը մեր Ղարաբաղյան պատերազմը հայ-ադրբեջանական պատերազմ էր, Թուրքիան չհամարձակվեց միջամտել, որովհետև 90-ականների սկզբին Թուրքիան այդ ուժը չուներ։
Ռուսաստանը դեռ սովետը նոր էր կործանվել, բայց անորոշություն կար միջազգային։ Այդ պատերազմը հիմնականում մեր Ադրբեջանի մեջ ընթացավ առանց ռուսների մեծ մասնակցության։ Ռուսները մասնակցեցին հօգուտ Ադրբեջանի, որպեսզի կարողանան երես ունենալ, դիմադրել, այն ժամանակ էլ Թուրանի խնդրեմը կար, չհամախմբել թուրքերին, ներքին թուրքերին չգրգռել Ռուսաստանի դեմ, այնտեղ կան թաթարներ, բաշկերներ, Ռուսաստանի կես ծավալ թուրքեր։ Այդ տարածքային առումը ոչ թե բնակչության։ Իսկ դրանից հետո Թուրքիան սկսեց ուժեղանալ, արագորեն ուժեղացավ, ռուսները հայտնվեցին փակուղու մեջ, իրանք զբաղված էին իրանք հարստությունը թուրքերին ու հրեաներին տալու, եթե նայեք հրեաներն ու թուրքերն են հիմնական ռուսական միլիարդերները, Ալեք Պերովը թուրք է։ Ու մի հարցել, որը սպասելիք է, պատասխանում եմ, եթե ռուսն այդքան թուլիկ էր, ոնց էինք հույսեր կապում ռուսի հետ։ Այս պատասխանը պետք է տամ, որպեսզի հիմա էլ ինձ չհարի։ Առաջին ռուսը թուլացավ նաև մեր շնորհիվ։ 32 տարի մենք մեզ էշի տեղ դրած սարքելու փոխարեն կործանում էինք մեր երկիրը, որը Ռուսաստանի ռեգիոնալ հնարաններ ու մեր էլ թուրքերին դիմադրելու տուն ամրոցը։ Այսինքն 32 տարի մենք եթե չկարողացանք թուրքերի հետ բարուշել եւ ստիպել, որպեսզի նրանք ընդունեն գենոցիդ են արել եւ մեր հետ նորմալ վերաբերեն, ոնց Գերմանիան ընդունեց եւ աշխարհն ընդունեց հրաների գենոցիդը, թուրքերն ասում են, «Դες բան չի եղել»։ Այտենց մեր հետ չխոսաս, շրջափակման մեջ էին մեզ պահում։ Այդ պարագայում մենք այլընտրանք ունեինք այն ռուսների ոչը բռնելը։ Չունեինք, բայց մեր մոտ էլ պետությունը քանդվեց։ Դոդն եկավ իշխանության։ Խեղկատակ Սերժն եկավ իշխանության։ Սպարածերտը հրշեի տարիներին միակ սրիկա դավաճանը Լևոնն էր։ Հրեական ագենտ էր, որի միակ նպատակը սովետը կործանելն էր, ինքն էր, կանգնեց ամբյոնից ասեց «Ցենտրի մյորտով», բայց ՀՇ-ն հակահայ չէր, ՀՇ-ն պրոստ ուղղակի տգետ էր։ Այս անգամ Նիկոլը ոչ թե արևմտյան գործակալ էր, այլ թուրքական փողերով արևմտյան գործակալ, որը գործում էր Հայաստանը կործանելու համար, բայց Ռուսաստանը ավիրելու, որովհետև Ռուսաստանը բազա ուներ Հայաստանում։ Նրանց նպատակը ռեգիոնից հանելն էր։ Դրա համար էս վերջում, այս պատերազմի ժամանակ արևմուտքը չմիջամտեց, որովհետև պատերազմը մեր դեմ ելնելով կոնկրետ թուրքերի պատերազմը հեռանկարում ռուսների դեմ։ Երկրորդ, Ռուսաստանը թե արևմուտքից եւ թե ներսից ծվատվում էր, սկսած Բրեժնևի ժամանակներից, հիմա էլ երկիրը ղեկավարությանն են տիրացել հիմնականում արևմտյան ազդեցության գործակալներ, իսկ Պուտինն էլ փորձում է մանևրել բոլորի միջև եւ իշխանությունը, այլ ոչ Ռուսաստանը, իր իշխանությունը, այլ ոչ Ռուսաստանը պայլում է։ Երկրի բանկիրը Նաբիուլինան է։ Պաշտպանության նախարարը Շոյգուն է, դրանք էթնիկ թուրքեր են։ Մեկը բաշկիրա, մեկն էլ են Սիբիրյան ազգերից մեկ։ Չուբայս գոյությունն գիտեք, 30 տարի է սովետը քանդելուց հետո իշխանությանը, հիմա էլ հանեց պաշտոնից տարավ իրեն օգնական Պուտին։ Հասկանում եք։ Բոլորն են գործակալներ ու բոլորն են իրենց մաշկի հետև, Պուտինն իր մաշկն է պաշտպանում։ Իրան էլ հեշտ կլներ լրիվ ռուս լինել, բայց երբ որ Սադամին կախեցին, Լիբիան ջնջխեցին, Կադաֆիին այդ օրը գցեցին, դա նաև ազդակ էր Պուտինին, որ հաջորդը դու ես ելնելու, մի լուկի մեջ էլ քեզ ենք բռնելու ու մորթենք։ Դրա համար Պուտինն սկսեց մանևրել Ռուսաստանի եւ արևմուտքի միջև։ Դրա համար իշխանությունը Ռուսաստանում ռուսներինը չի։ Ինչպես էր դա հնարավոր։ Վերջին տարիներին եթե կալիբր հրթիռները չլինեին, հիմա արդեն բուն Ռուսաստանի տարածքներ կդակի մեջ։ Երրորդ, հայերը ոչ պետականության եւ ոչ էլ ներքին ու արտաքին քաղաքականության եւ առհասարակ սուբյեկտության ընդունակ չեղան եւ հույսերը կապում էին արտաքին համընթաց կամիների հետ։ Արտաքին համընթացնել այդ տարիներին միայն ռուսներն էին, որովհետեւ արևմուտքին մենք չէինք հետաքրում հիմնականում մեր միկրոմասշտաբի տարածքի անիմաստության, բայց նաեւ տգիտության պատճառով։ Նաև Իրանի հետ կապված ու Թուրանի անխուսափելիության առում։ Չորրորդ,
Թուրքերը տասնյակ անգամ ձեռնոց նետեցին արևմուտքին եւ աշխարհի քաղաքական տնօրենին Իսրայելին ու ոչ մեկը չհամարձակվեց դիմադրել թուրքերին։ Այդ պայմաններում մենք չէինք կարող թողնել ռուսներին ու անցնել թուրքերի սրիտակով, որովհետեւ այդ անցումը չի ընդհանրում պետականություն, միայն գենոցիդ ու ֆիզիկական ոչնչացում։ Հայեր, մինչև հիմա աչքներդ փակ ուղեկներդ անջատած հայեր, դուք տեղյակ եք, որ Բայրակթարին համարժեք ռուսները չունեն ոչ մի դրոն։ Իսրայելական դրոններին համարժեք ռուսները չունեն դրոն։ Ռուսներն առհասարակ դրոն չունեն, մեն բացի կալիբրից ուրիշ բան։ Ռուսները ռազմական գերտերություն են միջուկային մասշտաբներում։ Իրենք կարող են միջուկային հետ հարված հասցնել Արևմուտքին, Չինաստանին, միջուկային գերտերություններին։ Թուրքերի դեմ իրենք անզոր են, որտեղ թուրքերի դեմ կամ պետք է միջուկային ռումբ գցի, որը չի կարող անել, որտեղ ներսում լիքը թուրք կա։ Վերջ, Սատանովսկիները անալիզներն անում, համեմատում էր թուրքական եւ ռուսական բանակների հզորությունները եւ ցույց էր տալիս, որ ռուսական բանակը մի 4-5 անգամ առավել լինելով թուրքերից, սպասարկում է իր ամբողջ սահմաններն աշխարհով մեկ իր դիրքերը որպես միջուկային գերտերություն։ Իսկ կոնկրետ ռուսական ճակատում, թուրքական ճակատում ռուսները թուրքերից թույլ են։ Սև ծովում թուրքերը շատ ավելի առավել են արդեն ռուսներից։ Հեսա Կասպից ծովում կդառնան առավել ռուսներից։ Օղակը սեղվում է Ռուսաստանի շուրջ։ Այդքանը փորձեք հասկանալ ու ձեր անալիզներում մի մեղադրեք ռուսներին, մեղադրեք ձեր դեգեներատներին, որ այսքան բանը չհասկացան։ Հիմա էլ արևմուտքն ընդամենը դեմքն է փորձում փրկել իր պարտությունից թուրքերին։ Միայն ռուսները չէին, որ պարտվել են։ Արևմուտքն էլ է պարտվել Թուրանին, որում իր մեծ մասնակցությունն ունի նաև Իսրայելը իր Խազարայի հեռանկարներում։ Թվում է, թե ՆԱՏՕ-ն մուտք կունենա Կասպից ծով, բայց ես կասկածում եմ, թե դրա համար գրել է մասնակի։ Իսրայելն ու Թուրքիան ձեռք-ձեռքի են արդեն, որովհետև Ռուսաստանի մասնատումից մեծ բաժին է ակնկալում նաև Հրեաստանը Խազարայի տեսքով։ Ու դա չի թաքցվում։ Դրա համար թուրքական եւ իսրայելական անօթաչուներն իրար հետ կռվում էին հայերի դեմ Ադրբեջանի կողմից։ Դա մի կողմից փորձարկում էր զենքի, դե մենք էժան թնդանոթի միս ենք, մյուս կողմից էլ ցուցադրում էր Ռուսաստանին, որ տեսեք, մենք էս ունենք։ Ձեր գլխին է դա ջարդվել։ Վեցերորդ մեր այլընտրանքի ուժեղ երկիրն էր ռուսների հետ դաշինքը թուրքերի, բայց ոչ արևմուտքի դեմ։ Այսքան բանը մենք չհասկացանք ու ահա երևելի դպրոց չավարտած քաղաքագետները ամբողջ կոկորտը տրամադրեցին ռուս քրֆելուն։ Քրֆեցիկ կերակ։ Ակնհայտ է, որ Էրդողանն Ալիևն են եղել Մոսկովյան հանդիպման նախաձեռնողները նպատակ ունենալով կապիտուլյացիան նաև միջազգային նորմավորված փաստաթղթով ամրացնել։ Ակնհայտ է, որ Պուտինը չի համաձայնվել Էրդողանի ներկայությանը, ինչպես նաև ստորագրող լուրջ թղթի, որովհետև ցանկացած նման թղթով ռուս խաղաղապահները դուրս են տշվում Ղարաբաղից։ Իսկ եթե նաև Մեղրու Միջանցքի հարցն է բարձրացում, որը թուրքերի հիմնական նպատակն է, ապա նաև Թուրանի կերտումն է դառնում իրականություն։ Կարծես թե ռուսներն ամբողջ խորությամբ են հասկացել Նիկոլի արածի մասշտաբները։ Մնանք սպասող Նիկոլի սատկացվելուն գոնե ռուսների կողմից։ Գրել եմ, դա երազանք է, բայց չեմ կարծում, որ ռուսները այդքան կեղտի մեջ են, Նիկոլ սատկացնելն իրենց գործը չի։ Մոսկովյան հանդիպմանը իրականում երկու կողմ է եղել, բանակցել են Ալիևն ու Պուտինը, պարտվել է Պուտինը։ Այն, որ գերիների հարցը չի լուծվել, նշանակում է մի բան, որ Ալիևը չի ստացել իր ուզածը Պուտինից, ոչ թե Նիկոլից, Նիկոլն ամեն ինչը կտար։ Հայտնի է, որ Պուտինը KGB-ում մասնագիտացած է եղել որպես բանակցող, այսինքն շանտաժիստ, վերբովշիկ, բացեք, մի քիչ ուսումնասիրեք, թե ով է եղել Պուտինը։ Եվ այդ մասնագետը չի կարողացել համոզել Ալիևին զիջել տարրականում, գերի վերադարձ։
Այս ռեմարկը հատուկ եմ անում տհաս վերլուծաբանների համար։ Ալիևը ոչ միայն հաղթել է Պուտինին, այլև թքած ունի վրան, նույնիսկ մերժելով նույնիսկ միջազգայինորեն ընդունված տարրական նորմերի գերիների վերադարձի հարցի աննախապայման լուծումը ցանկացած մասշտաբի բանակցություններում։ Գերիների վերադարձը առաջի դեմքերի խոսակցության մակարդակ չի, հարց չի։ Գերիները վերադարձվում են ցանկացած պատերազմի ժամանակ դաշտային հրամանատարների մակարդակում։ Ալիևը դա դարձրել է հարց Պուտինի մակարդակով ու թքել է Պուտինի վրա։ Հասկանում եք, թե ում հետ գործ ունեք, թե ինչ հրեշների հետ գործ ունեք։ Ու այդ գերիների վերադարձով հարցը չի լուծում, որովհետև այս գերիներին կվերադարձնի, երեկոյան կմտնի, մի ժամ հետո կմտնի, գերիների նոր պարտիա կվերցնի, անզեն հայությունից։ Սա ունիկալ վիճակ է, որը հայ ակադեմիկոսները, պատմաբանները, միջազգայնագետները, քաղաքագետները, բոլորը պետք է քննարկեին, աշխարհին ներկայացնեին օրական 100 դոկումենտով, գոռալով, որ լսեք, միջնադարյան գազան է հայտնվել մեր ռեգիոնում։ Էրդողանն ու Ալիևը գերիների վաճառքով են զբաղվում օր ու գիշեր։ Ինչի՞ չեք խոսում այդ մասին, դեգեներատներ։ Այս աջ կողմի մասին շատ խոսեցինք, կարող եք կարդալ։ Ռուս-թուրքական կոնֆլիկտը հիմա Կովկասի համար չի, այլ բուն Ռուսաստանի տարածքի։ Թուրքերը դրան հասան գործակալներով, Հայաստանը հակառուսությամբ ողողելու, մարդկանց աշխարհաքաղաքականը մարացնելու եւ մեր երկիրը ջնջխելու միջոցով։ Հիմա այլ process-ներ են ընթանում։ Առաջին Ռուսաստանը Ղարաբաղում եւ Հայաստանում իր ռազմական բազաներով փորձում է Հայաստանի վերացման process-ը դանդաղեցնել, որպեսզի ժամանակշահի իր տարածքներում պաշտպանական ձևեր գտնելու համար։ Երկրորդ Թուրքերն էլ ծռերի եւ նաեւ ուղղաղապակաս մարգինալների միջոցով փորձում են այդ ժամանակը ռուսներին չտալ, ռուսներին առհասարակ խաղից դուրս մղել, թե հայեր դուք ռուսների հետ գործ չունեք, մեր հետ հարցերը լուծեք։ Ու կարող եք տեսնել համացանցում լիքն են, ռուսնովա որ ես թուրքի հետ կխոսամ, մենք բազարական ենք։ Կանեք, բա չէ։ Ձեզ գենոցիդողի հետ բազար եք անելու, հա, մաքսիմում քոց կարող եք լինել թուրքերի մոտ։ Երրորդ իմ կարծիքով արդեն Հայաստանի հետագա կազմալուծման բոլոր հարցերն են լուծված։ Նիկոլին որևէ վտանգ չի սպառնում, ռուսները չեն խփի, հայերն էլ ընդունակ չեն դրան։ Եթե ինչ-որ հրաշքով Նիկոլը սատկացվի, ինչ-որ երկեր կնշմարվեն, բայց քանի Նիկոլը կա, հենց ինքն էլ կհասցնի Հայաստանը վերացնել քարտեզի վրայից։ Չորրորդ, այս ամենին մենք գնում ենք 32 տարի, որովհետև ինչպես պարզվեց, մեզանում միլիոնով արյուն տվող զինվորը կա, զինվորի անվրդով ծնողներն ու բարեկամները կան, բայց ոչ մի պետական այրը չկա։ Քանի որ Ղարաբաղում հայկական զորք այլևս չի լինելու, այո, այնտեղից զորքը դուրս են անում ու դուք բոլորը տեղյակ եք, զորքին հայտարարված է, ով գնաց արձակուրդ էլ հետ չի գա։ Զինաթափվում է Ղարաբաղը։ Որպեսզի դուք ունենաք Ղարաբաղ գոնե, Ղարաբաղին զենք է պետք տրամադրել։ Այս բանը ես արդեն 30 տարի է խոսում եմ, վերջի 10 տարիներին գրել, որ գենոցիդալ միջավայրում հայերը պետքա զինվեն ավտոմատներով, ամեն ընտանիք մի ավտոմատ պետք է գոնե ունենա, որպեսզի թուրքը հասկանա, որ չի կարող մտնի այդ տուն ու գերի վերցնի, մորթի։ Հասկանում եք, զինված Շվեյցարիան արդեն 200 տարի մարդ չի մտնում։ Չեզոքությունը հայտարարել իր զինված լինելով։ Այն անգամ հաշվարկներ էի բերել, որ 120 միլիոն դոլարով ըստ Սերժի Փեսու, Միշիկի տվյալների, որ ռուսները մեզ ավտոմատն առաջարկել են հատը $200։ Իսկ օգտագործածը $100 էլ կառաջարկեն։ 120 միլիոն դոլարով Հայաստանը կարող էր լրիվ զինվել։ Տղամարդ, կես միլիոն հայ կարող էր զինվել, ավտոմատ ունենալ։ Բայրակթարով չեն կարա բոլորին վերացնեն, հասկանում եք, բայց կկանխեին յաթաղանով մորթելը։ Սա տեղ չհասավ, ոչ մի կերպ չի հասնում։ Դոդ, քեզ եմ ասում, 120 միլիոնը դիր ավտոմատ բեր հայ բաժանի Հայաստանում, լփիկ, աննասուն, զենք բերեք Հայաստանը, անձնական զենք,
Չնայած լաֆիկին ինչ ասես։ Ճիվաղա։ Այդ ճիվաղը քթորի կգնա, փողն ունի, միլիոններ ունի։ Ոնց որ Զարե Սարգսյանի լակոտը 3200 բիտկոին ունի։ Լակոտը ճիվաղը 3200 բիտկոին ունի։ Նիկոլի Շիշ բռնողը։ Գենոցիդը այլազգիներին ոչնչացնել է, իսկ ֆաշիզմը ոչ յուրայիններին։ Սրանում է մեր ու թուրքերի տարբերությունը։ Մենք զբաղված ենք եղել միայն մեզ իսկ մորթելով։ Նայեք մեր պատմությունը կտեսնեք։ Հիմա էլ մենք մեր ձեռով կոտորում ենք։ Ես էլ գեոքաղաքականի շուրջ ես վերիմասում։ Ուժեղներն ուժեղների հետ են հարաբերվում, թե կյանքում եւ թե քաղաքականում։ Եվ թույլերն էլ այդ հարաբերությունների մանրադրամն են։ Դուք ուզում եք, որ այս քաղաքագիտական այս դրույթը հայերի դեպքում գոյություն չունենա։ Այո, դուք ռուս-թուրքական խաղերի մանրադրամն եք, բայց այն մանրադրամն եք, որը մենակ ռուսների ձեռինն է։ Թուրքերի ձեռին դուք մանրադրամ չեք, դուք մորթվող եք։ Մասնագետներն են որոշում, թե ինչպես կապրես, քաղաքգործիչներն էլ, թե կապրես արդյոք։ Մեր մասնագետները ցույց տվեցին, որ մենք ոչնչություն ենք։ 30 տարվա մեջ տնտեսություն նավիրեցինք։ Շուկայական տնտեսություն կերտեց Բագրատյանը։ Շուկա չունեցող երկրում միկրոսկոպիկ երկիրը, որը ինքնաբավ չի, իր որևէ պարամետրով չի կարող շուկայականի մասնակցել։ Կարող է ինքը արտադրել որպես տեխնոկրատական երկիր ներսում, բաժանելով աշխատանքի բաժանում կատարելով եւ մասնակցել արտաքին ազատ շուկայում, իսկ ներսում դու չես կարող շուկայական լինել։ Դու բացի Սիբեխից, Կոտեմից, կանաչի ծախելուց շուկայական մեխանիզմ ուրիշ ոչ միտեղ չես կարող ներդնել։ Շուկայում կարող է գնաս 10 տեղ միս դրածել լինի, շուտով էլ չի լինի։ Մի 50 տեղ էլ կանաչի, խառը կանաչի, այդ շուկա է։ Խառը կանաչու շուկա աշխարհում գոյություն չունի։ Նույնիսկ պամիդորի շուկան արդեն աշխարհում թուրքերն են գրավել, հենա Ռուսաստանում պամիդորի միջոցով մեզ հաղթեցին։ Սկզբից պամիդորն առան բայրակ ծախեցին, բայրակներ սարքեցին։ Իսկ դու խառը կանաչիով ոչ մի բան չէիր կարող սարքել։ Դրա համար Նիկոլն եկավ ասեց, չէ, մենք խառը կանաչից բարձրանում ենք ոչխար ծախելու մակարդակը, ոչխար կարածացնենք մեր սարերում կծախենք։ Գիտեք ինչ գործ է։ Մենք կալավանցին էլ գոմն էր ռեմոնտ անել, որպեսզի միջազգային տուրիզմ զարգացնի։ Ու այդ ընթացքում հայերը չասեցին, այդ դեգեներատիվ ինչով ես դու զբաղված։ Սիբեղ ծախելով ես ուզում երկիր պահես։ Անասուն։ Ես այժմ քննարկելու եմ այս վիճակի պատասխանատուներն ըստ կամայական ստանդարտի։ Կարող է 7-8 համարներ են դրած, բայց կարող է 9-րդը առաջինն լինի, դա չեմ կարող ես գործակից դնել, թե որն ինչքանով մասնակցեց։ Առաջին մեղավորները։ Ակադեմիայի ակադեմիկոսներն ու ակադեմիական ինստիտուտների դոկտորներն ու տեխնացուները, գիտատեխնիկական ինտելիգենցիան, որոնք 32 տարվա մեջ մատը մատին չտվեցին երկրի քաղաքական, ազգային, տնտեսական ու պետականաշինության հարցերում հանցագործ բեսպրեդելի դեմն առնելու։ Ոչ մի վերլուծություն չեղավ այդ ինստիտուտների կողմից։ Պատմության ինստիտուտը էր վերլուծել, թե ինչ է կատարում Հայաստանում 92 թվին արդեն։ Նիկոլի Լևոնի իշխանության առաջի տարում 100 օրվան է վերլուծել դեգեներատների կույտ։ 32 տարի փող եք ստացել, ակադեմիկոս եք եղել, ինչ եք արել դուք։ Երկրորդ, հայ մշակութային ու այլև այլ հարցերով մարդկանց ուշադրությունը գրաված էլիտան, որն իրենով տարված մի փոր հացի համար հոշոտեց նորմալներին, մեծարեց սրիկաներին ու նենգափոխեց ազգային ու պետական խնդիրները։ Այն օրն էլ ազգի էլիտան հավաքվել էր, հարցեր էին քննարկում։ Նախորդ լայվս մնացել էր կիսատ, ես չէի նկատել, այս սլայդի վրա էր կիսատ մնացել, հիմա ստիպված գրառում եմ ուրիշ ծրագրով, հետո կմիացնեմ իրար երկու գրառումները։ Եկել հասել էի այս էջին, վիճակի պատասխանատուների հարցն էի քննարկելու, դա ամենակարևոր հարցն է, թե ոնց մենք հասանք այսօրվանը, եւ եթե այսօրվանից նույն ձևով ենք շարունակելու, այս վիճակը տանում է երկրի վերացմանը։ Դրա համար ես նշել եմ պատասխանատուներին,
Մարդիկ թող իմանան ովքեր են դրանք եղել, չգիտեմ թե հնարավոր կլինի խուսափել հետագայում շտկել վիճակը, իմ կարծիքով անհնար կլինի, բայց մարդիկ գոնե թող իմանան թե ովքեր մեզ հասցրեցին այս վիճակին։ Առաջինը ակադեմիկոսներն ու ակադեմիական ինստիտուտների դոկտորներն ու թեկնածուները գիտատեխնիկական ինտելիգենցիան, որոնք 32 տարվա մեջ մատը չտվեցին երկրի քաղաքական, ազգային, տնտեսական ու պետականաշինության հարցերում հանցագործ բեսպրեդելի դեմն առնելու։ Այո, երբ որ Մանվելը իր ճանճախբոր հետատոմակայանն էր գրավում, լույսի հարցերը Մանվելն ու ճանճախբերն էին որոշում, այդ մարդիկ լռած էին, երբ որ սեփականաշնորհումը գնում էր Բագրատյանով ամենավայրենի հիմար ձևերով, մարդիկ լռում էին։ Ես երբեք դուք դրանց ձայները չեք լսել։ Ամբողջ ինստիտուտներ, որոնք պետության հաշվին փող են ստանում, լռել են։ Ինստիտուտի շարքայինները մեղավոր չեն, որովհետև ինստիտուտների ղեկավարությունը խնդիրը չի դրել, ակադեմիկոսներ են դրանք։ Մոտ 100 ակադեմիկոս բացարձակ ձրիակ էր ու դավաճան ազգի, որ ես կասեմ այդպես, որովհետև հիմա նույնիսկ դրանցից ոչ մի ձայն չի լսում։ Երկրորդ հայ մշակութային եւ այլ հարցերով մարդկանց ուշադրությունը գրաված էլիտան, որն իրենով տարված մի փոր հացի համար հոշոտեց նորմալներին, մեծարեց սրիկաներին եւ նենգափոխեց ազգային ու պետական խնդիրները։ Ես գտնում եմ, որ քանի որ երկիրը տնտեսապես հայտնվեց անդունդում, սովը սկսվեց իրականում, ռեալ դա սով էր, եթե աշխատանք չկա, ոչ մեկը նորմալ աշխատանք չունի, այդ երկիրը չի կարող գոյատևել։ Այդ պայմաններում ոնց որ ասում էի, խառը կանաչով չես կարող ապրել, դա արտահանման ապրանք չի։ Իրականում այդ աշխատանքի վերացումը, մասնագիտական աշխատանքի վերացումը հանգեցրեց նրան, որ բոլորը հավասարվեցին իրար, գողերն ու ակադեմիկոսները նույն մասշտաբ, նույն հարթության վրա հայտնվեցին։ Գողերը թալանով ապրում էին, ակադեմիկոսներն էլ պետք է մի կերպ ապրեին ու ապրելու ձևը գտան, լռելը, ենթարկվել իշխանություններին։ Երրորդ, հայ լրատվական դաշտի մարդիկ, որոնք եթերը լցեցին հանցագործների հարցազրույցները, նորմալը մերժեցին երկրում։ 98 թվականից, 88 թվականից կարող եք նայել հայ մաս մեդիայի աղջիկը մի կտոր հացի համար մենք միկրոֆոնն ու մասես դեմ չտվեցին։ Ու դրանք միկրոֆոնի դեմ հայտնվելով դարձան ազգի հարց լուծողներ։ Ամենադեգեներատ տգետները, որոնց լկտի ավարի կարողանում էին խոսել, դարձան քաղաքագետ, հասարակական կարծիքի ձևավորողներ։ Չորրորդը հայ իրավականը քննիչ դատախազ դատավորով, որը մշտապես բռնացավ արդարի վրա ու սատարեց հանցագործին։ Նայեք ձեր շրջապատում, եթե մի հատ ազնիվ քննիչ միլիցա դատավոր կտեսնեք, կողեք աշկս։ 5. 30,000 կազմող հայ միլիցեն ու թիկնապահականը, որը ծառայեց շիվաղներին հայի ու պետության դեմ, այսօր էլ նույնը կատարում։ Նիկոլը հենց եկավ իշխանության, բարձրացրեց միլիցեքի աշխատավարձը միջինում $800։ Ոչ մեկ այդքան փող չէր ստանում, պետական սեկտորում նման միջին աշխատավարձ չկա, միլիցեքն են միայն, որտեղ իշխանությունը պահում են, դրա համար այստեղ կանգնել են, այս իշխանությունն են պաշտպանում։ 6. Ղարաբաղյան նախորդ պատերազմով գեներալ դարձած լկտիացածներն ու այդ պատերազմի մասնակցության վրա մակաբուծմամբ քաղաքականություն մտած այլ ճիվաղները, որոնք հաղթանակը դարձրին իրենց քմհաճույքների ու նարցիսիզմի գերին։ Բա ախտեցին հայտնի բոլորիդ։ Հիմա էլ նիկոլական գաստրոլներ տվող ժիրայրն դրանց մեջ։ Մի ժիրայրով ամբողջ ծռերը գրկել են մի ժիրայրի Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար, որը Շուշին հանձնեցին, դեռ նստած Երևանում հոխորտում էր, թե գնալու է։ Իշխանությունից պահանջում էր, որ միանգամից պատրաստի ինքը բանով գնա, պոլկով գնա, գնդով գնա։ Չգնացին, բայց մինչև հիմա Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար։ Ու այդ բարերի կույտով մարդը դարավ քաղաքական գործիչ ու մեծ շարժման առաջնորդ, որը հիմա ամբողջ օրը հակառուսությունն է քրվում, տարածում ամբողջ օրը
ու ապակողմնորոշում ժողովրդին, թշնամացնում քո միակ հնարավոր դաշնակցին, որը քո մոտ զորքեր ունի, ուզում եք հանի այդ զորքերը, կհանեք, եթե չէ, կասկած չունեմ, Նիկոլը քիչ է հայ ժողովրդին մորթել, ծռերն էլ կշարունակեն։ 7. Հայոց բանակի ներկա վերին սպայակազմը, որն իրեն դրսևորեց որպես տգետ ու վախկոտ փալաս, թե ներկա պատերազմում, թե հետպատերազմյան ժամանակաշրջանում եւ թե նախորդ ժամանակաշրջանում բանակի կազմակերպման, կրթման, զինման ու ռազմական ժամանակակից մակարդակի ապահովման հարցում։ Դե տնտեսությունը, եթե երկրի ավերված էր, եթե մասնագետը ոչ մի իրավունք չունի, մասնագետ գոյություն չունի, տնտեսություն գոյություն չունի, բանակն էլ նույնը պետք է լիներ։ Առնեմ ծախեմի սկզբունքով, փող փախցնելու, բենզին փախցնելու սկզբունքով, բանակը վերերացվել նորից թալանի ասպարեզի, նույնն էր, ոնց ամբողջ երկիրն է, ամբողջ տնտեսությունն է, այս մասին ոչ մեկը չի խոսում, որ մենք 32 տարի տնտեսություն էինք ավերում, երկիրն էինք հոշոտում։ 8-րդ փողով Թուրքիին, Սորոսին եւ Արևմուտքին ծախվածների ահռելի բանակը, որն այլասերեց ջահելությանը, երկիրը լցրեց գործակալներով ու այլանդակներով, խաթարեց ամեն մարդկային ու ազգային երկրում, ու Նիկոլով էլ վեճխանության բերեց ազգադավների կատարյալ ստահակների ու ճիվաղների։ Սովը, այդ սովը տնտեսության բացակայության պատճառով մարդկանց վախը սովից, մարդկանց սարքեց սրիկա, ու բոլորը ծախվեցին այդ կոպեկներով։ Իհարկե կային սրիկայապետեր, սաքունցի պես մարդիկ, Լարիսկայի պես մարդիկ, այնտեղ շատերը կան, որոնք փողով ծրագրեր արեցին։ Լարիսկան գնում է պարլամենտում են աղջկան ասում է, «Էս կասես»։ Լարիսկան դարավ երկրի տեր։ Մի քանի կոպեկով։ Հայաստանը ծախվեց մի քանի միլիոնով։ Դուք պատկերացնում եք, բանակ ունեցող երկիրը, որի ծախսերը ասենք թե տարեկան 200-300 միլիոն դոլար մենակ գերի ռազմականի վրա է ծախսում, զենքի վրա է ծախսում, մի քանի միլիոնով Լարիսկան սարքեց երկիրը ոչինչ չի։ Թուրքական մի քանի միլիոնով, որով Սորոսի միջոցով եկավ հասավ Հայաստան։ 9. Հայաստանյան հայը, որը առնեմ ծախելով, դիպլոմ ծախելով, գիտելիքն ու մասնագիտականությունը ժխտելով, իր ազգակից հանցագործին իր հովանուտակ վերցրեց, դրանով ջնջեց հանրային արդարությունն ու հանեց մարդկայինը հայի միջից։ Չէ, իմ բարեկամը լավն է, իմ բարեկամ քննիչը, բարեկամ պարլամենտականը, բարեկամ սրիկան, դրանք կապ չունեն, ուրիշներն են սրիկան, ես չէ։ Ես էլ եմ մեղավոր, երևի ինպես շատերն էլ կան մեղավոր են, որ ոչ մեկին չեմ սատկացել։ Նաև Facebook-յան ընկերս է գրում, նաև Նիկոլին սատարողների կամ արդարացնողների խղճի վրա են ծանրացած մեր զոհերն ու գերիները, հազարավոր փախստականները։ Այդ սատարողների ձեռքերն էլ են թաթախված մեր զինվորների արյան մեջ։ Թեև նոյեմբերի 9-ի խայտառակ փաստաթղթի տակ չկա դրան ստորագրությունը, բայց դա այն անտեսանելի ձեռքն էր, որն օգնեց դավաճանին վաճառել մեր հայրենիքը։ Վերևի նկարում Նիկոլի միլիցեքն են, որոնք օրահացով երկիրը կործանեցին, Նիկոլ պաշտպանելով, դրանց միջից մի 2-3 հոգի մենակ հրաժարական տվեցին գնացին։ 30,000 միլիցեն ու տիկնապաները, ոչ մեկը չի հրաժարվել Նիկոլից, պատկերացնում եք։ Ներքևում էլ ֆանտաստիկ բանան, վերնագիր է։ Զոհված եւ անհետ կորած զինծառայողների ծնողները հրավիրվել են ՀՀ քննչական կոմիտե։ Ուրեմն մարդը տղուն կորցրել է։ Զոհվել է կամ անհետ կորած է։ Հրավիրում են քննչական կոմիտե, որ հարցաքննեն։ Դուք պատկերացնում եք ուր ենք իջել։ Սրիկայության ինչ բարձունքների ենք, որ քննչական կոմիտեն Սքավորին կանչում է հարցաքննման։ Հիմա դուք ասեք, թե կանչում է երևի հանգամանքներ բարձի։ Ոչ, քննչական կոմիտեն ինքը պարտավոր էր։ Եթե հետաքրում էր այդ մարդը, գնար ասել շատ ներողություն, ցավակցում եմ, սենց, եթե հնարավոր է, ասեք ձեր ինչ որ իմացած որևէ բանը։ Բայց չէ, իրանք նստած կաբինետներում կանչել են այս մարդկանց, թքել են վրաները։ Քաղաքականությունը հավակնոցություն, նպատակ ու կամք է լիդերների համար եւ գիտելիք ու մասնագիտականություն իշխանության համար։
մեզ մոտ այս ոչ մի պունկտը չկատարվեց։ Հավակնոտությունն էր Նիկոլը, նպատակը Հայաստանը քանդելն էր, եկավ իշխանության եւ իշխանություն կազմեց ցրիկաներից։ Գիտելիք ու մասնագիտականություն չկար դրանց մեջ։ Նայեք, դրա նախարարներին, դրա պարլամենտականներին, բոլորը ցրիկա են։ Բայց հայոց աշխարհում այն բացառապես հրեշություն է, բորենություն, տգիտություն, ստրկամտություն, բարդակերություն եւ երկրի անխնա մսխում։ Ոնց է դա ստացվել։ Ով է այս վայրենությունը հայության մեջ որպես արժեքային մտցրել, մարդկայինից հեռացրել ու սարքել ճիվաղների երկրպագու գերի։ Խոսում եմ Հայաստան, բոլորն ասում են մթնոլորտը սարսափելի է, ատում ենք իրար։ Մտովի հետ գնացեք ու գտեք այդ մարդուն, որը ձեր շրջապատում է, ձեր կողքին է ու դեռ մեծարվում է ձեր կողքից։ Ձեր ներկա դժոխքի համար, եթե ասելիք ունեք, նրան ասեք։ Դուք եք, որ չիմացությամբ ու անդորյակությամբ շարքային սրիկաներին հանդուրժելով ճանապարհ եք տվել հայոց մեծ դավաճաններին ու այլանդակներին։ Վերջապես իմացեք ձեր թշնամուն իրական։ Դուք որ կողքն եք կտեսնեք ձեր հարգած հեղինակություններին, որոնք բոլորը սրիկաներ են։ Ձեզ թվացել է, թե այդ մարդիկ ձեզ մի օր պետք կգան, իրանք հեղինակություն են, բայց դրանք միայն ու միայն սրիկաներ եղան, ձեր երեսին ներկանելու համար ամեն ինչ կործանեց։ Պլակատներն էլ կարդացեք, ախր մարդը ոնց պատկերացնի, որ համալսարանի դիպլոմավորը մանկամուսերի գիտելիքը չունի։ 92-94 թվականին հետսովետական հայը հաղթեց թուրքին, հետագայում անկախ հայը պարտվեց սեփական տականքի։ Մեզանում տգիտության կուլտին եկավ փոխարինելու մեծամիտ գաճաճությունը։ Գենոցիդը մեզ դաս չեղավ։ Երկրաշարժը, կես ազգի արտագաղթը, 88-ից մինչև հիմա օր-օրի խորացող հանրային ու պետական դժոխքը, Ղարաբաղի կորուստը ու շուտով էլ Հայաստանի կորուստը դաս չի լինելու, որտեղ ազգի տականքն է մշտապես դրա երեսին, որպես առաջնորդ ու մարդկանց ուղեցույց։ Բաբաջանյան Պիտեր Արմանի ալիքն է ու Նիկոլի տակ գտնված մյուս ալիքներն են հարց լուծողը։ Իրենց էշի տեղ դրած հներն ու ամեն ինչից անտեղյակ նորերը։ Ակադեմիա ու 5000 գիտնական ու դոկտոր ունեցող երկրում ռասբիրատ ազատներն ու շանթերն են հարց լուծող։ Ես էլ որերորդ անգամ բերում եմ ամերիկյան սահմանադրության երկրորդ կետը։ Զենքի զինված լինելու իրավունքը։ Փորձում եմ հային համոզել, որ թուրքական մթնոլորտում, թուրքական միջավայրում անհնար է այլ կերպ, որպեսզի պետություն գոյություն ունենա։ Սա ժամանակն արդեն անցավ։ Նորից եմ բերում տեքստը։ Քանի որ պետությունն ունի իր զինված խմբերը, այդ պատճառով մարդիկ էլ պետք է անբեկանելի իրավունք ունենան զինված լինելու պետական զինյալից պաշտպանվելու համար։ Սա է ասված երկրորդ փոփոխության այս 1.5 տող։ Մենք դա չենք հասկացել։ Շվեյցարացիներին չենք հասկացել, իսրայելցիներին չենք հասկացել, զինված քաղաքակիրթ աշխարհը չենք հասկացել։ Չենք էլ հասկանա, որտեղ հայ խոհանոցային հարց լուծողը, կարծիք տարածողը ասում, «Վայ, վույաման, մենք իրար կկոտորենք»։ Եթե իրար կկոտորես, դու իրավունք չունես պետություն ունենալու, տգետ։ Ներկա պետությունը հանրային պաշտպանական մեխանիզմ կառույց է ներքին եւ արտաքին թշնամիների հանդեպ։ Այդ պետության գոյության հիմնական եւ որոշիչ ռեսուրսը կամային եւ արժանապատիվ մարդն է, որը եւ արարում է եւ պաշտպանվում եւ հարատևում։ Եթե պետական մարդը չկա, ապա չկա նաեւ պետության գիտակցումը հանրության կողմից եւ այդպիսի պետությունը չի կարող գոյություն ունենալ։ Մենք հենց սա ենք ապացուցում այսօրվա մեր վիճակով։ Թուրքիան ու Ադրբեջանն իրենց կենտրոնացված կառավարման փաստացի տեխնոկրատական առաջնորդող երկրներ են, եւ դրանով է բացատրվում դրանց տնտեսա-քաղաքական եւ ռազմական աճող պոտենցիալը։ Ի հակադրություն Հայաստանն էլ Թուրքին ծախված մեկ խելագարի տակ չոքած երկիր էր,
Միշտ մեկ ա եղել։ Լևոններ, Սպարածերտներ, Ռոբներ, հետո Սերժներ։ Հայաստանում մեկ մարդ է եղել։ Մնացած ամբողջ հայությունը 2 միլիոն փաստացի հայություն կզած է եղել այդ մեկ մարդու դիմաց։ Կապ չունի թե այդ մարդն ով է։ Խելագար Նիկոլն է, կապ չունի, կզում ենք դեմը։ Ժողովուրդ բոլորով կզում ենք դեմը, որոշ հիմա Նիկոլի դեմն ենք կզում։ Իրականությունն ու ներկա կործանարար արդյունքը օբյեկտիվ այնքանով 30 տարի հայոց երևույթներն ու պատասխանատուները տեխնոկրատիզմի կարևորությունը երբևէ չհասկացան կամ անտեսեցին եւ մի փոր հացի համար դժոխք կերտեցին երկրում։ Փոքր, ոչ ինքնաբավ երկիրը միայն ու միայն կենտրոնացված կառավարման, տեխնոկրատական կառավարման պետք է զարգանա։ Շուկային չէր կարող մասնակցել, մեծ շուկային, որտեղ մենք ապրանք չունենք դուրս տալու։ Մենք պետք է մասնագիտականայինք, առաջ ոնց սովետի ժամանակ էր եղել, պղնձի վրա հիմնված, մենք ահռելի տնտեսություն էինք ստարկել, մեր հանքերի վրա հիմնված, նույնիսկ աղի վրա հիմնված նայրիտ էինք ստարկել, աղի հանքից աղաջուրը հասնում էր, խողովակաշարով հասնում էր նայրիտ, քլորոպրենային կաուչուկ էինք ստանում, նատրիում խլորիդից խլորն օգտագործում էր քլորոպրենային կաուչուկի մեջ մտցնելու համար, նատրիումից ստացվում էր կաուստիկ սոդա եւ ամբողջ քիմիական շղթա։ 30-ական թվականներին ռուսները մեզ օգնել էին, կառուցել էինք այդ գիգանտը, եկանք անկախության ջնջխեցինք ու անցանք ոչխար պահելու նիկոլական մեծ հույսերին։ Վազգեն Մանուկյանն է փորձում է, այն նախորդի մեջ էլ էի ասել, փորձում է դիմադրել սովետական ծնունդ է, մեծ ներդրում ունի այս հետանկախական Հայաստանի առաջին պատերազմում առաջի վարչապետն է եղել, պաշտպանության այն նախարարն է եղել, որը ապահովել էր հաղթանակը Ղարաբաղում, իր համար ծանր օրեր են, ես հասկանում եմ, սարսափելի օրեր են, իր կյանքում ստեղծածն է միանգամից կործանվել։ Դիմել այս երեքին, արձագանքել է մենակ արտգործնախարար, թե արի խորաթ անենք, ինչ կա որ։ Այն մյուսները թքած ունեն, պատասխանելիք չունեն։ Ինչ պատասխանի, դավաճանը, որը բանակը ջնջել է, բանակ չի թողել այնտեղ, որ կարողանա այդ բանակը դիմադրել։ Ոչ են գալու իրեն իր հետ խոսան կամ ինչ-որ Նիկոլին կարգի իրավիրեն, ո՞նց կարող են։ Նիկոլը KGB-ի պետերին թաշկինակի պես շպրտելով փոխում էր, նույնը բանակի ղեկավարության։ Ուր է պաշտպանության նախարարը։ Դաշտենցի աղբոր թոռը, փռապանց, ուր է։ Դրոնից հրաժարվող ասում էր մինամյոտը մեզ հերիք է։ Մենք ոչ մեկին չենք պատժել, դրա համար էս օրենացանք։ Ներքևի աչանկյունում սահմանադրության Սերժի սահմանադրություն գրողներից մեկն է, Վարդան Պողոսյանը։ Հիմա էլ մեծ խոսում է, Հայաստանը միջազգային ատյաններում պետք է բարձրացնի Արցախի տարածքների դեօկուպացիայի հարցը։ Ու հարցներ այդ սահմանադրությունը չգրելը, դրանից սկսվեց մեր դժոխքը։ Ինչև էլ մի բան չէ, բայց սարսափելի դժոխքը դրանից սկսվեց։ Ու հիմա էլ այդ սահմանադրությունը փոխանակվեց, ասես այս սահմանադրությունը հնարավորություն է տալիս, որպեսզի ընդդիմությունը դուրս գա ու Նիկոլին սարքի ոչ լեգիտիմ, դու խոսում ես թե միջազգային ատյաններին է պետք դիմել։ Հերթական անգամ սրիկայություն ես անում, ջահել։ Ամբողջ կյանքդ կերել ման ես եկել, տենց ոչ մի հարցի պատասխան չես տվել։ Հանցագործություն էր ես սահմանադրությունը կազմելը, դու էլ հրայերն էլ պատասխան պետք է տայիք։ Ջոլլվեիք Նիկոլից առաջ, որտեղ ձեր միջոցով Նիկոլն եկավ, բայց դե տարբերակ չկա։ Այս կարկառունն էլ ասում է, Հայաստանի բոլոր դեսպանությունները պետք է քուն ու դադար չունենան բարձրաձայն հայ ռազմագերիների վերադարձի խնդիրը։ Դե գեներատ, միգուցե все-таки մանդատը դնես ու ոչ լեգիտիմ սարքես Նիկոլին, հա? Ինչ ես կարծում։ Քո անելիքը դա է, այլ ոչ մեզ էշի տեղ դնելը։
Քո աշխատավարձի եղածն ինչքան է, ինչքան է ստանում, $700, $1000 է ստանում։ Դրա համար Հայաստանն է կործանվում, սրիկը։ Կամ էս մի անասուն է, որ ռուսների դեմ քվեարկել էր 2 անգամ, իբր թե սխալվել է, 2 անգամ նույն կոճակի վրա սխալվել։ Հիմա ասում է, գերիների հարցում ռուսական կողմը պաշտպանում է Հայաստանի դիրքորոշումը։ Դեգեներատ ռուսական կողմը չի պաշտպանում, աշխարհի ցանկացած երկիր գտնում որ գերիները պետք է վերադարձվեն 21-րդ դարում են, բայց սա դեմքինն է, կես անասունի։ Հերն էլ նույն ձևի դեգեներատ էր հայաշական։ Սելիք էլ չկա։ Ես գտնում եմ, որ սարսափելի բազմակողմանի են, ամեն հարցով մենք պարտվել ենք։ Ռազմական, քաղաքական, հոգեբանական, մարդկային, հանրային, հասարակական, ազգային, ամեն հարցով պարտվել ենք։ Բոլոր պարամետրերով մեր պատասխանատուները փալաս են։ Հայաստանը պահելն ու նորմալ երկիր սարքելը ամեն մեկիս խնդիրներ, բայց ամեն մեկս ամեն ինչ արեցինք, որ Նիկոլներն այն փոշոտեն։ Այսօր էլ է նույնը շարունակվում, այսօր էլ իրար հետ կռիվ է գնում, որ նա ճիշտ, որ նա սխալ։ Պարզ խնդիր է, դավաճանին սատկացնում են։ Նիկոլի վերաբերյալ հələ տարակուսանքներ կան։ Ես ասել եմ, որ մեզ սպասում է սարսափելի ապագա թուրքական ենթակայության տակ, որովհետև Ադրբեջանում եւ Թուրքիայում դպրոցից մանկապարտեզից երեխեքին հայատյացությամբ են կրթել։ Մենք դիտվում ենք որպես թշնամի, բայց հիմա պարտված թշնամին արդեն իրենց համար ոչ թե թշնամի է, այլ ուղղակի շամպես մի բան, են փողոցային շամպես մի բան, որ ամեն տեսնողը կարող է հարվածել, խփել, գերի վերցնել, մորթել փողոցին, գրած կգան թե ով ավելի շուտ կմորթի ինչ-որ մեկին։ Այդ վիճակին ենք մենք հասել, վայրենի աշխարհ է գոյացել, մենք էլ պարզվեց անուղեղ ենք, անլեզու հայվան, որտեղ եթե դու ակադեմիկոս ես ու աշխատավարձ ես ստանում որպես ակադեմիկոս, դու իրավունք չունեիր լռեիր այն ինչ որ կատարվում է մեր հանդեպ 30 տարի։ 30 տարի դուք լռեցիք։ Ոչ բանի ընդունակ չեղաք։ Դրա համար ես կարծում եմ մարդիկ, որոնք կարծում են, որ պետք է արժանապատիվ ապրեն իրենց կյանքի մնացորդը, պետք է լքեն Հայաստանը։ Ես այդ կարծիքին եմ։ Դեգեներատները կասեն, որ Թուրքի ջրաղացին եմ ջուր լցնում, այդպես էլ կարծեք, որ այսքանից հետո, այսքան սարսափելի բաներ կատարվելուց հետո դեռ Հայաստանում ընդհանուր կարծիք չկա, դեռ անելիքների մասին ոչ մի ծրագրեր չկան։ Մարդիկ, որոնք ուզում են երկրին տեր կանգնեն, դուք դրանց պախարակում եք ու ուզում եք, որտեղ այդտեղ մարդ մեն, հա? Բոլոր նորմալ խոսացողներին խեղդեցիք, ավիրեցիք, կործանեցիք։ Դրա համար ես գտնում եմ, որ արժանապատիվ մարդիկ պետք է լքեն այդ տարածքը ու փորձեն ինչ-որ միտեղ նոր հայրենիք ձևակերպեն իրենց համար։ Ես կարծում եմ, որ պետք է դիմել ամերիկյան դեսպանատան, Ամերիկային, ինչ-որ տեղ կամ համասեր ամբողջ Ամերիկայով մեկ թույլտվություն տար որպես հումանիտար փախստականներ, որոնք փախչում են եւ սեփական իշխանություններից եւ թուրքերից, հիմնականում թուրքերից, սպասվող ապագայից, որ ինքը որպես փախստականի տրամադրի վիզա։ Ամերիկան այդպիսի փորձ ունի, այնտեղ օրինակ հայտնվել են էթիոպիացի փախստականները Էթիոպիայում, երբ որ պատերազմ էր, Էրիտրեայում էր պատերազմը, Էթիոպիաները ներգրավված։ Շատ մեծ գաղութ կա Վիրջինիայում էթիոպացիներին։ Ես կարծում եմ հայերը պետք է նման նամակով դիմեն Միացյալ Նահանգներին եւ տեղափոխվեն։ Մարդավարի կապրեն, սերունդներն էլ կարող է 1-2 սերունդ դեռ հայ մնա, որովհետեւ այս պոտենցիալով մարդկային մտավոր պոտենցիալով մենք պետություն չենք կարող ունենալ։ Մենք դառնալու ենք մի թշվառական ու թշվառների միջավայր, որը իրար է հալածել։ Պատմության մեջ եղել են դեպքեր, որ ամբողջ ազգը վերցրել է, տեղափոխվել է։ Հայտնի է հունգարների տեղափոխումը, կարծեմ 9-րդ դարում։ Վերցրել են, որոշել են իրենց ավականիով, որ իրանք այստեղ չպետք է ապրեն, իրանք ապրել են եղել այստեղ նկարում կա, ձախ նկարում կա, ապրել են եղել
Ուրալյան լեռների հարավում, բանակցել են ռուսների հետ ու խազարների հետ նաև, անցել են իրենց տարածքներով առանց կռվի, առանց բանի, բայց զենքերով։ Անցել են, եկել են, հասել են ներկա Հունգարիայի տեղը, մի քիչ պատերազմել են տեղից ժողովուրդների հետ, գրավել են տարածքը, դարձել են ժամանակակից Հունգարիա։ Ըստ որում, քանի որ իրենք բավականին վաճկատու էին, իրենք թուրքերի հետ եղբայրական կապեր ունեն, սկիզբը նույնն է երկուսի, հետագայում ստեղծվեց Ավստրո-Հունգարիան, ասենք թե չստեղծվեց ավստրո-բուլղարական կայսրություն, ստեղծվեց ավստրո-հունգարիական, այսինքն ավստրիացի գերմանացի էին, հունգարներն էլ հունգար էին, որոնց արյան մեջ այդ բանը կա, պայքարի ունակությունը կա։ Ներքևի աջ կողմում էլ նորից այդ նույնց ուգրոֆիններն են, հունգարներն էլ են այդ ցեղին պատկանում, իրենք հունգարների նախահայրենիքը Խանտի մասին այս այ։ Իսկ մյուս կանաչով գծված են այն հատվածները, որոնք եղել են ֆինների, կարելների, էստոնացիների նախահայրերը։ Իրենք էլ վերցել են, տեղափոխվել են, նոր հայրենիք են իրենց համար կառուցել Ֆինլանդիայում։ Հիմա իրենք կոչվում են սկանդինավներ շվեդների ու նորվեգացիների հետ համատեղ, բայց դրանք տարբեր գենեզիսի ժողովուրդներ են։ Ֆինները ուգրոֆիններ են, հունգարների հետ նույն լեզվական ցեղից, էստոնացիների հետ, շվեդներն ու նորվեգացիք գերմանական ծագման են։ Ես կարծում եմ, որ հայությունը պետք է մտածի այդ ուղղությամբ, որ ինքը իրականում կիսված ժողովուրդ ենք մենք։ Կա նորմալ հատված շատ փոքր եւ կա այդ ժեխ կոչեցվալը հայկական։ Դրանք իրար հետ չեն կարող ելա գնալ։ Դու չես կարող այդ ժեխին ինչ-որ բան հասկացնել։ Դեգեներատ է մարդը։ Մակաբույծ է նորմալների վրա։ Ինքը չի աշխատելու, չի կերտելու, ինքը միայն թալանելու է, մակաբույծելու է։ Դրա համար հայերը պետք է անջատվեն։ Նորմալները պետք է իրենց գլխիճարը տեսնեն Հայաստանից դուրս։ Սա իմ կարծիքն է։ Որովհետև հնարավոր չի Նիկոլի ղեկավարությամբ նորմալ մարդը ապրի, դա դժոխային վիճակ է, երբ որ դու քեզ կառավարում է խելագարը ու դրանից բրծում չունես, ինքը մենակ չի, ահռելի թիմ է այնտեղ, յուրայիններ են սարսափելի, դժոխային բանը, միջավայր է, ոնց կարելի է այդտեղ կյանք ապրել։ Ես այդպես եմ գտնում, սա էլ այսօրվա իմ ասելիքը։ Մենք ազգովի ենք պարտվել, կոնցեպտուալ ենք պարտվել, ու պարտությունը երկար է տվել, 30 տարի մենք պարտվում ենք, այս պատերազմն ուղղակի ֆիքսեց մենք պարտվել։